Մայիսի 3-ի գիշերը ժամը 23:30-ի սահմաններում Էրեբունի բժշկական կենտրոն է տեղափոխվել 29-ամյա մի երիտասարդ։ Աղտորոշվել է հրազենային վիրավորումներու կոտրվածքներ։ Հրազենային վիրավորումները եղել են ձախ գոտկային շրջանում եւ արմունկի վրա։ Քունքին պատրված վերկ բասկոսկրին էլ կոտրվածք։ Նրա ուղությամբ կրակել էին ու նախնական տվյալներով մահակով հարվածել։ Տուժողին վիրահատում էին եւ նաեւ վիճակի չէր հաղորդում կամ բացատրություն տալու։ Կազդուրվելուց հետո զրուցեցինք դուժողի հետ, կատարվածի վերաբերյալ նրա հայտնած տեղեկությունները հակասում էին օպերատիվ ճանապարհով ձեռք բերված մեր տեղեկություններին, մեր համոզմամբ դուժողը շեղում էր բացահայտման ընթացքը։ Հանգամանք, որը հաղթահարվեց ոստիկանության Էրեբունու բաժնի քրեական հետախույզների օպերատիվ և պրոֆեսիոնալ գործողությունների շնորհիվ, նրանք ժամերի ընթացքում պարզեցին կատարվածի հանգամանքները բացահայտելով առանձնապես ծանր հանցագործությունը։ Պարզեցինք, որ նոր արեշ 42-րդ փողոցում վիճաբանություն է տեղի ունեցել։ Այդ ընթացքում նոր արեշ 9-րդ փողոցում ապրող Արթուր Սարգսյանը իր մոտ եղած մահակով հարված էր հասցրել հիվանդանոց տեղափոխված երիտասարդի գլխին։ Այնուհետև իր մոտ եղած ինքնաշեն ատրճանակով երկու անգամ կրակել էր վերջինիս ուղղությամբ։ Էրեբունու քրեական հետախույզները կասկածյալի ինքնությունը պարզելուց հետո սկսեցին որոնողական ծավալուն միջոցառումներ նրան հայտնաբերելու համար։ Ոստիկանների տեղեկություններով 30-ամյա Արթուր Սարգսյանը լքել էր մայրաքաղաքը և պատրաստվում էր լքել նաև երկիրը։ Հավաստի տեղեկությունների իրացման արդյունքում կասկածյալը հայտնաբերվեց Բավրայի սահմանային անցակետում։ Ուսպանության փորձի կասկածանքով բերման ենթարկվեց ոստիկանության Էրեբունու բաժին։ Քրեական հետախույզները նրան ներկայացրին դեպքի նախաքննությունն իրականացնող Էրեբունի և Նուբարաշեն վարչական շրջանների քնչական բաժին, որտեղ Սարգսյանը որպես կասկածյալ ձերբակալվեց։ Կասկածյալն ինքնախոստովանական ցուցմունք տալուց բացի իրավապահներին ներկայացրել հանցագործության գործիքները։ Ինքնաշեն ատրճանակը թաքցված էր նրանց տան բակում, իսկ մահակը եղել է նրա ավտոմեքենայում։ Դեպքի արդիվ քրեական գործ է հարուցվել տարածքային նախաքննական մարմնի որոշմամբ Արթուր Սարգսյանին մեղադրանքի առաջադրվել։ Նշանակվել են փորձաքննություններ, այդ թվում դատաբժշկական ու դատաձգաբանական։ Կատարվածի բոլոր հանգամանքները քննությամբ պարզվում են։